Լրատվական ռադիոն ներկայացնում է 2018 թվականի գարնանը նոյեմբերյան համայնքում ստորագրահավաք տեղի ունեցավ ու ստեղծվեց հանրագիր, որը ներկայացվեց ավականուն եւ ավականին փաստորեն հաստատեց այն, որով ըստեղության արգելվում էր համայնքի պատկանող տարածքում երկրաբանահետազոտական եւ հանքերի շահգործման ուղղված որևէ աշխատանքի իրացում։ Արմանը հենց այդ հանրագրի իրականացման կազմակերպիչներից է։ Ինչի համար մեզ սա հետաքրքիր։ Նույն օրինակով փորձ արվեց այ արդեն նախորդ տարվա դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, Ջերմուկում։ Դարձյալ հանրագիր, դարձյալ ներկայացված ավականի, ավականին հաստատեց, բայց այստեղ խնդիրներ ունենք, որովհետև այդ տարածքային կառավարման եւ զարգացման նախարարությունը, այնուհետև այսպես մարզպետարանի միջոցով հորդորեց կամ ուղղակի առաջարկեց ավականուն չեղարկել այդ որոշումը, չնայած որ ավականին կարծես թե ուժի մեջ թողեց իր որոշումը։ Մի խոսքով Ջերմուկում խնդիրներ եղավ եւ Ջերմուկից սկսած այս խնդիրը պաստորեն ակտուալ է։ Եվ այսպես մենք փորձել ենք այս հաղորդման շրջանակում հասկանալ, որքանով է արդյունավետ այդ մոդելը, որքանով է սա իսկապես համապատասխանում հենց այն ուղիղ ժողովրդավարությանը, որի մասին խոսեց նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, եւ ինչպես են օրենքները միմյանց հակասելով խանգարում այդ ուղիղ ժողովրդավարության իրականացմանը։ Մեր տնտեսագետները ուղղակի չեն կարող հասկանալ, որ տենց զանգողություն ունի, էլի։ Այսինքն որ կարա մարդ թվերով չդատի, այլ մի քիչ ուրիշ ձև դատի։ Ահա։ Ինչ եմ ասում, որ սա լավագույն մոդելը չի հանքերի խնդիրը լուծելու համար, որովհետեւ հանրագրերով չէ, որ ես հարց լուծվեր, սա պիտի լիներ հանրաքվեով։ Մենք ինչու արեցինք հանրաքվեն, որովհետև հանրագիրը, որովհետև հանրաքվեով օրենքը շատ բարդ սխեմա է հաստատում, մոտ մի տարվա պրոցես։ Այսինքն ստացվում է, որպեսզի մենք հանրաքվե անենք ու հանրաքվեով որոշենք մեզ հանքեր պետք են թե ոչ, այդ պրոցեսի հետևանքով մենք կարանք ունենանք մի 3-4 ընկերություն գա մտնի փորձի հանք բացել գնալին։ Դրա համար մենք ստիպված, սա ոնց որ միջանկյալ տարբերակներ ավական միջոցով այդ հարցը լուծել։ Նախորդին լսում էի Վազորի մարսպետ Տրթած Սարգսյանի ինչ կարծիք ուներ այս մասին ու ասաց հետեւյալը, որ ավականու իրավասությունից դուրս կայացված որոշում է եւ համատությունը հետեւյալն է, նույնն է թե ասենք Ջերմուկում որոշեն, որ այսուհետ իրենք հարկ չեն տալիս, հարկ չեն մուծում պետությանը, որքանով է տեղին այս համատությունը, ինչ կասեք։ Սա մի քիչ տիրապետում իրավիճակին, ոչ միայն իրավիճակին չտիրապետում, այլ նաեւ օրենքներին չտիրապետում։ Կազուս, իրավական կազուս գոյություն ունի, երբ որ սահմանադրությամբ է պղծված, կեղծված սահմանադրությամբ, եւ որը նաեւ հակասում է հրճակագրին, Հայաստանի Հանրապետության անկախության հրճակագրին, որը հենց սահմանադրության հիմքն է։ Այո, որ պետք է հիմքը լիներ։ Այսինքն է սահմանությունը որևէ օրգանական կապ չունի նրա հետ։ Ինչևէ, այնտեղ ֆիքսված է, որ ընդերքը պատկանում է պետությանը։ Ու քանի որ գիտակցական մակարդակում դեռևս մեր քաղաքացիների մոտ պետությունը նույնացումա վարչակազմի հետ, այդ բանով են, հաշվարկով են արել։ Բայց իրական պետության նաև մեզ բոլորիս է պատկանում, էլի։ Թվում է, թե ուրիշ ոչ մեկ, բացի կառավարություն, չի կարող դրա վերաբերյալ որոշում կայացնել։ Թույլ տալու տեսանկյունից այդպես չի, որովհետև նաև միջազգային պարտավորությունները Հայաստանի Հանրապետության, օրինակ Օրհուսի կոնվենցիան, ֆիքսում է, որ համայնքը, եթե խնդիրներ ունի, ինքը կարա ու թույլ չտալ այդ բանը, հողը չտրամադրի, ինչքան ուզում ես դու ասահ բան պետությանն է։ Հիմա իր խնդիրն ինչու՞ն է կարող, խնդիր կարող նրանում, որ համայնքը իրավունք ունի արգելելու, ամեն անգամ, երբ որ դու դիմես հանք բացելու համար, համայնքը կարող ասել, ոչ, մենք չենք տրամադրում, կա այս իրավունք, սա ֆիքսված իրավունքը, ոչ մեկ չի ժխտում սա։ Մյուս կողմից սեփականությունը, ընդերքի սեփականության տերը պետությունն է։ Հիմա խնդիրը առաջանում, որ երբ որ պետությունը ուզում է օգտվի այդ հարստությունից, համայնքը թույլ չի տալիս։ Բայց մենք ստացվում է, որ մենք պետք է բանգորձներս թողենք, ամեն ցանկացողի հետևից ընկնենք, հանրային լսումներ անենք, իրար տանք ճղայնանանք, այնինչ կարելի է միանգամից արգելել, ու ինչ իրավասություն ունի ավականին։ Հատկապես որ այն անկախության հռչակագիրը մեջ բերեցիք, այնտեղ ավելի այլ ձևակերպում այնտեղ գրված է, որ ժողովուրդն է տեր, այսինքն այնուհետ մարսպետին մեջ բերեցինք, չեմ կարող այս մտքին էլ չանդրադառնալ, նույնն էր ասում, որ ընդերքը պատկանում է պետությանը ու նման որոշում կարող է ընդունել միայն կառավարությունը, այստեղ նույնացվում է պետություն կառավարություն թույլ տալու, այո, ճիշտ ասում,
թույլ տալու որոշում կարող է անել միայն պետությունը։ Ցարքելելու իրավունք ունի նաև համայնք։ Վերջապես սա իրավական պետություն է, թե ոչ։ Սա շատ պրոբլեմատիկ է, որովհետև մեր երկիրը, եւ որ հրճակվել է իրավական պետություն, պրոցեսները իրավական չեն գնացել։ Այսինքն մենք ու գործ ունենք օրենքների հետ, որոնք ամենևին չեն սպասարկում իրավունքը, բայց իրավունքի տրամաբանությունը ուշումա, որ եթե կա վեճ, իրավական վեճ, ապա այդ վեճերը պետք է լուծվեն դատարաններում։ Իրավունքը ինքը կենթանի օրգանիզմ է եւ ապրում է դատարաններում, ինչպես ասում եմ շատ հարգելի փաստաբանը։ Ու եթե մենք հրաժարվում ենք այս մոտեցումից, ստացվում է, որ մենք չգիտեմ ինչի կողմնակից ենք դառնում, էլի, այսինքն պիտի ամեն ինչ հստակ լինի։ Հիմա եւ որ կառավարությունը ձևավորվել, որը խնդիր ունի հնից մնացած իրավունք չսպասարկող օրենքների հետ, ու ամեն այդ օրենքները վիճարկելը բավական երկար process է իրենց ենթադրում, նրանք խնդիր ունեն չափորոշիչի, վերջապես այնինչ որ կատարում է, ինչով չափել եղած օրենքներով, թե մեր ենթադրության, որ այս օրենքները պիտանի չեն։ Սա իրական շատ բարդ վիճակ է, իրանց վիճակը ես չեմ նախանձում անկեղծ, բայց դրանից քաղաքացու իրավունքները չեն վերանում։ Գախնիկ ասած չեմ լինի, որ թերահավատություն կար, որոշակի թերահավատություն կար քաղաքացիների մոտ, բնակիչների, որ այ մեր թիկունքում կարող է սպառնալիքների տաղակ ինչ-որ որոշումներ կայացնեն, բայց իրականության մեջ մենք տեսանք, որ որևէ մեկը ռիսկ չարեց սպառնալիք տեղը։ Այդ առրիսկի հարց էր սա, էլի, ոչ թե կարող են չարեցին, այլ ուղղակի չեն կարող։ Մենք ստեղծել ենք այնպիսի իրավիճակ, որ ուղղակի չեն կարող։ Սա այն բանն է, որ նույն հեղափոխությունն էլ է այդպեսին, որ դու ստեղծում ես վիճակ, որի դեմ ինքը ոչինչ չկարողանա։ Սա այդ վիճակն էր, որ նա որ դեմա դուրս գալիս այդ վիճակին, ինքը մակերի տակ։ Ոնց անենք, որպեսի այս մոդելը, գոնե որպես առաջնային լուծում, կարողանա կենսունակ լինել ու աշխատի նաև մնացած տեղերում, որովհետև հիշում նոյեմբերյանի օրինակը, երբ մենք տեսանք, որ ավականին էլ որոշեց ու հաստատեց, շատ այսպես խոստումնալից էր մոդելի հանդեպ, որոշակի այսպես հավատ ստացվեց, որ կարող է աշխատել։ Նոյեմբերյանում ստացվեց, որովհետև հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։